Այս խնդրի պատճառներից մեկը նաև կարող է լինել ձգձգված օրգազմը, այսպես ասած, որպես դուք պատկերացնեք, դա ինչ է, փորձեմ մի փոքր մանրամասնել։ Տղամարդիկ, ովքեր ունեն վաղաժամ սենդաժայթման խնդիր, առավելևս մեր երկրում բնականաբար չեն որոշում դիմել բժշկի և փորձում են ինքնուրույն, այսպես ասած, տան պայմաններում խնդրին լուծում տալ։ Ինչ են անում ամեն անգամ հարաբերության ժամանակ, երբ որ մոտիկանում է օրգազմի պահը, իրենք դադար են տալիս ու սենց շարունակ, ամեն անգամ սենց դադարներով ձգձգվում է օրգազմի պրոցես։ Ուրեմն, երբ որ ես ամեն ինչը երկար շարունակվում է, կարող է բերել սերնաժարգման պրոցեսի ընկճման։ Ես հանդիպել եմ նմանատիպ իրավիճակների և վաղաժամ սերնաժարգման խնդրով, և ի դեպ նաև ֆիմոզների ժամանակ եմ հանդիպել, մի երկու դեպք ունեցել եմ ֆիմոզի հետ կապված, քանի որ ֆիմոզի ժամանակ ցավի զգացողությունը շատ է լինում սեռական հարաբերությունների ժամանակ, տղամարդու մոտ անընդհատ ընկճվում է սերնաժայթման պրոցեսին, կա ոնց որ ուզում է հասնի պիկին, արդեն սերնաժայթքում ունենա և չի կարողանում ցավի պատճառով, ոնց որ զսպվում է, ճնշվում է սերնաժայթման ռեֆլեքսը, այսպես շարունակ։ Եվ ստեղծվում է մի իրավիճակ, որ մենք ունենք մի խնդիր, դրան գումարվում է նաև ուրիշ խնդիրը, ու շատ հաճախ հենց այդ ֆիմոզի վիրահատությունից հետո կամ վաղաժամ սերնաժայթման խնդրի լուծումից հետո դժվարությամբ, բայց ինքնուրույն վերականգնվում է սերնաժայթման պրոցեսը ընկճված, իսկ եթե ամեն դեպքում խնդրի վերացումից հետո չի վերականգնվում, այդ դեպքում անհրաժեշտ է լինում դեղորայքային բուժման նշանակում։ Ընդհանուր կարելի է մեր եզրակացությունը այսպես անել, եթե կա խնդիր, ուրեմն փորձենք հասկանալ առաջինից առաջին, երկրորդ, երրորդ դասավորենք խնդիրների հերթականությամբ և բնականաբար մարդու հարցին լուծում տալու համար սկսել այն առաջնային խնդրի լուծումից, որից առաջացել են մնացած բոլոր խնդիրները, որտեղ հաճախ բժշկության մեջ թույլ են տրվում նմանատիպ սխալներ, խնդիրները սկսում են լուծել հետևից դեպի առաջ, այդպես չի կարելի, որտեղ հարցը լուծում չի ստանալու։ Որպեսզի ճիշտ հասկանալ խնդիրների հերթականություն, ձեզ ընդամենը անհրաժեշտ է ճիշտ մասնագետի մոտ հայտնվել և առաջնային զրույցը, խորհրդատվությունը, որը բավականին մանրակրկիտ անամնեզի հավաքում է իր մեջ ենթադրում, թույլ է տալիս այդ ժամանակ արդեն իսկ ճիշտ պատկերացում կազմել մարդու խնդիրների հերթականության մասին։ Եղեք առողջ, պահպանեք ձեր առողջությունը, ձեզ հետ բժիշկ մնաց Փալևանյանն էր։